ծնողներ և մեր սիրելի ընկերներ։ Ուրախ ենք ողջունել ձեզ Sunny Studio-ի մեծ մենահամերգին։ Այսօր առանձնահատուկ օր է մեզ համար, որովհետև այս բեմում մենք ներկայացնելու ենք ոչ միայն գեղեցիկ բառեր, այլ մեկ տարվա ընթացքում կատարված մեծ աշխատանքը, մեր սաների աճը, առաջընթացը և ձեռքբերումները։ Յուրաքանչյուր բեմադրության, յուրաքանչյուր շարժման և յուրաքանչյուր ժպիտների հետևում կան այնպիսի փորձեր, մեծ նվիրում, աշխատասիրություն և իհարկե սերը դեպի պարը։ Այսօր մեր պարողները հնարավորություն ունեն ցույց տալու իրենց անցած ճանապարհը, որոնք նրանք անցել են այս մեկ տարվա ընթացքում, ի շնորհիվ իրենց տաղանդի և ջանքերի։ Sunny Studio-ի համար պարը պարզապես արվեստ չէ, այն ինքնաարտահայտվելու, զարգանալու և միասին ստեղծագործելու գեղեցիկ աշխարհ է։ Եվ հիմա սիրով սկսում ենք Sunny Studio-ի մեկ տարվա աշխատանքի ամփոփումը, մեծ մենահամերգը, բարի դիտում և հաճելի երեկո։ Եվ հիմա ժամանակն է սկսելու մեր այսօրվա գեղեցիկ համերգային ծրագիրը։ Սիրելի հանդիսատես, հիշում եք մեր անցած տարվա սիրահար զույգին։ Այսօր եկել է ժամանակը, որպեսզի մենք թերթենք նրանց պատմության հաջորդ էջը։ Եկեք դիտենք այն։ Մենք նոր տեսանք նրանց անցած ճանապարհը, որն ավարտվեց հարսանիքով։ Իսկ թե ինչ է կատարվում հարսանիքից հետո, կտեսնենք բեմում։
Շարունակում ենք մեր ծրագիրը հրավիրելով մեր ամենափոքրիկ պարողներին։ Նրանց կատարումը լի է աշխուժ ռիթմով, ժամանակակից մոտեցմամբ և յուրահատուկ բեմական ոճով։ Բեմում Sunny Dance Studio-ի փոքրիկ սաները։ Ուզում ենք ձեզ տեղափոխել մի փոքրիկ, հետաքրքիր և զվարճալի պատմության աշխարհ։ Նույն բեմում կհանդիպեն հետաքրքիր փախփաղակները, խելամիտ գողերը և ուշադիր ոստիկանները։ Իսկ թե ինչ կլինի վերջում, դե իհարկե կտեսնեք ինքներդ։
So
ստեղծելու ժամանակակից, դինամիկ և էներգիայով լի պարային կատարում։ Դիմավորեք, երկրորդ դասարանցիներ։ Так особенно сегодня звезды горят, так говорят, а я не вижу их. Эндорфины пошли, фантазия пошли, лишними чувствами залившего глазам солью. Эндорфины пошли, фантазия пошли, лишними золотом лицом, что глазам солью. Оказалось, вокруг тебя весь мир кружит. Вокруг тебя весь мир кружит, вокруг тебя весь мир кружит, кружит. Оу, как жить? Кружит, ай, ну падло, голову на ту падлу, Кружит голову, ай, ну падло, голову Особенно сегодня чувства тебя так говорят, я не вижу их. Так особенно сегодня люди шалят, так говорят, я не вижу их. Так особенно сегодня звезды горят, так говорят, я не вижу их. Занят мой взгляд. Эндорфины пошли, фантазия пошли, чужими чувствами залившего глазам солью. Эндорфины пошли, фантазия пошли, чужими золотом лицом, что глазам солью. Оказалось, вокруг тебя весь мир кружит, вокруг тебя весь мир кружит, вокруг тебя весь мир кружит. Оу, как жить? Кружит голову, ай, ну падло, голову на ту падлу, Кружит голову, ай, ну падло, голову на. Вокруг тебя весь мир. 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 Вокруг тебя весь мир кружит. Кружит голову, ай, ну падло, голову на ту падлу, Кружит голову, ай, ну падло, голову на. Սիրելի հյուրեր, պատրաստվենք զգալու բարիողջ ուժն ու էներգիան։ Մեր հաջորդ բեմադրությունը հույսի, ձգտման և լուսավոր ապագայի մասին է։ Այն մեզ հիշեցնում է, որ յուրաքանչյուր նոր օր նորացվելու և ավելի հզոր առաջ քայլելու հնարավորություն է։ Բեմում են Սանիդեն ստուդիոյի ղեկավար Արևիկ Նազարյանը և այն աղջիկները, ում հետ նա անցել է ստեղծագործական երկար ճանապարհ։
Շարունակում ենք մեր գեղեցիկ համերգային ծրագիրը։ Հաջորդ համարում բեմ կբարձրան մեր ամենափոքրիկ ու ամենաքաղցր սաները, իրենց առաջին բեմական փորձով։ Բեմում Sunny Dance Studio-ի փոքրիկ արդյունքներն են։ Եկեք բարձր ծափարենք և ոգևորենք նրանց։ Եկեք ևս մեկ անգամ ծափահարենք նրանց, քանի որ սա նրանց առաջին ֆերմերն է։ Սիրելի հանդիսատես, հույս ունեմ պատրաստ եք էներգիայի այն ահռելի հոսքին, որը հիմա լցվելու է դահլիճ։ Միացնում եք առավելագույն արագությունն ու էներգիան, որովհետև հաջորդ համարը ուղղակի պայթեցնելու է այս բեմը։ Take it, baby.
հրավերով կլցնեն բեմը։ Դայրեք նրանց գեղեցիկ կատարումը։ Իսկ այժմ մեր բարային ճամփորդությունը մեզ տանում է դեպի մի շատ յուրօրինակ, հարուստ ու գունեղ մշակույթ։ Հաջորդ համարը ձեզ կփոխանցի ռուսական ավանդական բարի ողջ հմայքը, անկեղծ ժպիտներն ու յուրահատուկ էներգիան։ Ռուսական բար բերում են երկրորդ դասարանցիները։ Песенка знакомая, и мотив простой, ой, ой, как
պատրաստությունը հաջորդիվ կանգ կառնենք ամենառոմանտիկ երկիր Ֆրանսիայում։ Պատրաստվեք զգալ Փարիզյան շունչն ու պարողների նրբագեղությունը։ Դիմավորեք, բեմում են երկրորդ դասարանցիները։ Homme de souffrance, pourquoi s'acharner, tu recommences? Je suis qu'un être sans importance. Sans lui, je suis un peu paro. Je déambule seul dans le métro, une dernière danse pour oublier ma peine immense. Je veux m'enfuir, que tout recommence. Oh, ma douce souffrance. Je remue le ciel, le jour, la nuit. Je danse avec le vent, la pluie. Un peu d'amour, un brin de miel. Et je danse, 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 danse. Et dans le bruit, je cours et j'ai peur. Et son tour revient la douleur. Dans tout Paris, je m'abandonne et je m'envole, que d'espérance. Sur ce chemin, ton absence, j'ai beau trimer sans pouvoir m'habiller, qu'un décor qui brille vide de sens. Je remue le ciel, le jour, la nuit. Je danse avec le vent, la pluie. Un peu d'amour, un brin de miel. Et je danse, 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 danse. Et dans le bruit, je cours et j'ai peur. Et son tour revient la douleur. Dans tout Paris, je m'abandonne et je m'envole, vol, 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 vol. Et je démarre, le temps que je démarre, je démarre de suite, je démarre de suite, pas des petits vous en Je suis dans le burn-out, est-ce qu'il faut que je te répète? Ça boule, ça pique et ça monte à la tête. Je deviens encore plus belle. J'ai l'impression de pas être la libère. S'il te plaît, demande-moi pas. Où j'ai dit m'en pas. C'est bien trop pour moi. C'est bien trop pour moi. Դե ինչ, ժամանակն է վերադառնալու մեր արմատներին և հեմը լսնելու հայկական իրական կոլորիտով։ Հաջորդ համարը մեր ամենասիրելի ուտեստներից մեկի հափամայի մասին է։ Այս պարն իր մեջ ունի այնքան արև, բարություն ու հայկական հումոր, որ անհնար է դիտել առանց ժպիտի։
Եկեք եւս մեկ անգամ ծափարենք այս հրաշք խմբին եւ իհարկե այս 4 հրաշք տղաներին, ովքեր ընդամենը 1 ամիս է ինչ հաջողում են բարի։ Դե ինչ, հայկական ճոխ ու համեղ ափման պատրաստեցինք, վայելեցինք։ Իսկ հիմա ժամանակն է բեմը կարգի բերելու։ Բայց սանի դենսում անգամ մատության ժամն է վերածվում տոնի միստական շոուի։ Դիմավորեք մակրոիներին։ մեծ կտեղափոխվի Գուներ, Արևոտ և Հմայիչ Հնդկաստան։ Բեմում են 6-րդ դասարանցիները, հնդկական պար, դիմավորեք։
հայտի խաղալիքը հայտնվում է պարային ստուդիայում։ Այն դառնում է իսկական բեմադրություն։ Սանի դենսի փոքրիկները եկել են ապացուցելու, որ պարել կարելի է անգամ խաղալիս։ Բեմում են փոքրիկները իրենց կոպիտ պարով, եկեք դիմավորենք նրանց։ Если голова болит, simple dimple, папа скринч, папа скринч. Роском здрав не запрети. Simple dimple, simple dimple, simple dimple, simple. Маленький бандит. Ой, в общем, в любой непонятной ситуации я всегда делаю пап. Պատկերացրեք մի պահ, որ բնության ամենագեղեցիկ հրաշքները, ծաղիկները, կենդանանում ու սկսում են պարել հայկական նուրբ մեղեդիների տակ։ Հենց այդպիսի մի թեթև նազելի ու ամառային պատկեր է հիմա բացվելու բեմում։ Դիմավորեք նրանց։
են կյանքը։ Իսկ երբ դրանք միավորվում են բեմում, ստացվում է իսկական տոն։ Եկեք դիմավորենք անակնկալներով լի մեր հաջորդ համարը։ Ժամանակն է հիանալու հայավշա կատարյալ կերպարով։ Մեզ սպասում մի շատ լուր, ճկուն ու էլաստիկ բեմադրություն, որն ուղղակի կգրավի ձեր սրտերը։ Դիմավորեք։
այսապես. Պատրաստ եք զգալու հայկական ավանդական հարվածային գործիքների ողջ ուժն ու հզորությունը։ Բերվում են Արման Անտոնյանի սաները իրենց հզոր դհոլային կատարմամբ։ Եկենք վայելենք այն։ Այս տեսարանին արժե սպասել մինչև վերջին վայրկյանը։ Դիմավորեք։
այժմ խոսքը տալիս ենք Sunny Dance Studio-ի ղեկավար Արևիկ Նազարյանին։ Բարի երեկո սիրելի հյուրեր, հարգելի ծնողներ, շնորհակալ ենք այս 1.5 ժամ ձեր կյանքից մեզ տրամադրելու համար, շնորհակալ եմ հանդիսատեսի կողմից եկող այս ջերմ էներգիայի համար, քանի որ մեր պարողները ոգևորվում են հենց այդ էներգիայից, ծափերից, շնորհակալ եմ այդ ամենի համար ձեզ։ Այսօր ես կրկին այս բեմում կանգնած 1 տարի անց ուզում եմ առաջին հերթին շնորհավորել իմ սաներին։ Մենք իրար հետ անցնում ենք շատ բարդ ճանապարհ, իրականում բավականին խնդիրներով լի, ուրախություններով, գեղեցիկ օրերով, տխրություններով։ Կարծես նոր ձևավորվող կյանք ենք անցնում իրար հետ ու ես օր-օրի տեսնում եմ նրանց առաջընթացը, օր-օրի տեսնում եմ նրանց հաջողությունները, համեմատվելով ինքս ինձ հետ, իմ նախորդ տարվա եսի հետ, փորձում եմ ամեն տարի լինել ավելի լավը եւ ձեզ տալ ավելի լավը։ Շնորհավորում եմ, ցանկանում եմ, որ սա լինի ձեր կյանքի ամենափոքրիկ բեմը եւ հանդիսատեսը լինի ամենաքիչ հանդիսատեսը, որոնց առաջ դուք կներկայանաք։ Ես բոլորիդ շատ սիրում եմ։ Ուզում եմ, որ դուք դառնաք լավ մարդիկ, ամենակարևորը։ Անկախ նրանից կլինեք պարուհի, թե ոչ, կյանքում եղեք լավ մարդ։ Լավ մարդիկ միշտ տեղ ունեն հաստատ։ Քանի որ իմ սաները միայն այսքանը չեն, եկեք բարձր ծափերով բեմ հրավիրենք նաև մեր փոքրիկներին, իրանք արդեն այնտեղից ու ինձ նայում են, սենց որ մենք բանկեր արենք։ Եկեք սիրո շարք կանգնենք, ապրեք, այսպես։ Միքայել հետ, որպեսզի ձեր դիմաց բեյբիները տեղավորվեն, լավ, հետ գնանք Միքայել, լավ, երեխեք չեն, հետ։ Արդեն դաս ենք անում ենք։ Հետ։ Բա բեյբիներս ընկեր Կարինե։ Եկեք։ Ծավ, իրանք առած ծավ չեն գալ։ Եկեք, արջուկներ, եկեք։ Եկեք իմ կողքով, եկեք։ Շատ ապրեք, եկեք շատ ապրեք։ Հետ գնանք Միքայել, ատոմենց խումբը, հետ գնա Միքայել։ Շարունակելով շնորհակալական խոսքս, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ծնողներ ջան, որովհետև ես նման արդյունքների կարողանում եմ ամեն համերգ ցույց է տվել, որ նմանատիպ արդյունք ստացվում է միայն ծնողի աջակցության շնորհիվ։ Իդեպ այդ աջակցությունը ոչ միայն ֆինանսական է, որովհետև եթե ֆինանսական աջակցությունը դուք անում եք հենց ձեր երեխաների համար, ես ձեզանից ստանում եմ հոգևոր աջակցություն, ինչը ինձ ստիպում է ել ավելի լավը լինել, ես շնորհակալ եմ ձեզ, Նայիրի համայնքի լավագույն ծնողները իմն են։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ ևս շնորհավորում եմ, քանի որ ձեր երեխաների հաջողությունը հենց առաջին հերթին ձեր ուրախությունն ու հաջողությունն է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Նայիրի համայնքի համայնքապետին, պարոն Նորայր Սարգսյանի գլխավորությամբ ողջ համայնքին, ինչպես նաև մշակույթի տան տնօրինությանը, որովհետև հնարավորություն տվեցին մեզ 2 օր շարունակ անցկացնել թե փորձեր, թե իրականացնել այս գեղեցիկ համերգը։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել իմ այն հաստատությունների տնօրեններին, որտեղ որ ես աշխատում եմ, Մանկապարտեզի տնօրեն տիկին Ռուզաննա Մելիքսեցյանին եւ ընկեր Երանոսյանին, միշտ կանգնած է իմ եւ իմ սաների կողքին։ Սաներից մեծամասնությունը սովորում է հենց երկրորդ դպրոցում, ընկեր Երանոսյանը երևի ինձանից շատ ուրախանում էր հաջողություններով, դա դուք կնկատեք թե Facebook-յան էջերում, թե անընդհատ մեր կողքին լինելով, բոլոր պարերից շատ ուշադիր ընկեր Երանոսյանը հետևում է, հենց մտա դպրոց միանգամից, բայց պարը ինչ է, բայց ոնց, բայց ինչ անենք, շատ շնորհակալ եմ ընկեր Երանոսյան ջան, որ փոքրուց իմ կողքն եք, դեռ այն ժամանակ, երբ ես սովորում էի դպրոցում, ինչ միջոցառում լիներ, ընկեր Երանոսյանը առաջին հերթին ինձ էր տանում, անկախ նրանից ես դասարանի հետ կապ ունեմ, թե չէ։ Շատ շնորհակալ եմ այդ ամենի համար, ձեզ ևս աջակցելու է ընկեր Երանոսյանը, որովհետև կամ դուք գնում եք դպրոց, կամ գնալու եք։ Հա, գնում ես։
Շատ շնորհակալություն այդ ամենի համար ձեզ։ Շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հաղորդավարներին, կարծում եմ նրանց ներկայությունը շատ կարևոր էր մեզ համար։ Միլենա եւ Սյոմա, Միլենան իդեպ իմ քույրն է, եթե դերեք։ Շատ շնորհակալ եմ։ Սյոման մեր դպրոցի լավագույն աշակերտներից մեկը, Միլենան նախկին շրջանավար, շնորհակալ եմ, որ այսօր ձեր գեղեցիկ ձայնով կարողացաք իդեալական ներկայացնել մեր համարները։ Առանց դրա կարծում եմ էլի ստացված չէր լինի ինչ-որ մի բան, շնորհակալ եմ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Արման Անտոնյանին եւ իր խմբիսաներին, ամեն անգամ համեր կազմակերպելուց Արմանն իմ կողքին է, ցանկացած պարագայում երբ դիմել եմ, թե ինքը, թե իր խմբիսաները կարողացել են էլ ավելի գեղեցկացնել մեր համերգները։ Շնորհակալ եմ Արման ջան, ապրես շատ։ Մենք ևս պատրաստ ենք ցանկացած հարցում, երբ ես պետք կլինենք օգնել։ Կարծում եմ շնորհակալական խոսքերը այսքանով ավարտվեցին, ես շնորհակալ եմ բոլորիդ, եթե որևիցե մեկին բաց թողել եմ, խնդրում եմ ինձանից չնեղանալ, փոքրիչ լալված եմ, հուզված։ Շնորհակալ եմ բոլորիդ, կհանդիպենք նոր ուսումնական տարում, ավելի նոր ծրագրերով, ավելի նոր ուժերով, ավելի նոր վերելքներով։ Շնորհակալ եմ։ Հա, եւ մի շատ կարևոր բան, եթե ես հիմա սա չհայտարարեմ, հետո Գերսերես իմ ծնողներից մեկը ցանկություն է հայտնել խոսք հայտնելու, խնդրում եմ խոսքը տրամադրենք ծնողների ներկայացուցիչին, լավ այսպես ասենք։ Ողջունում եմ բոլորի, ծնողներ ջան, հյուրեր ջան, երեխեք ջան, ապրեք շատ։ Եկեր Արևի գիտենք, որ մենք է ձեր համար սենց պայքարում ու ես արդյունքը եկեր Արևի ջան հնարավոր չէր նկատել ձեր աշխատանքի, ձեր մեծ աշխատանքի համար շնորհակալ ենք շատ։ Բոլոր ծնողների անունից եմ ասում, որ շատ շնորհակալ եմ ձեզանից։ Իսկ այսօր ձեր բեբիները մի փոքր ձեր համար անակնկալ են պատրաստել եւ ուզում եմ, որ բոլոր հյուրերի ներկայությամբ այն բացեք ու տեսնեք, շնորհակալ ենք շատ։ Ծնողների ջան, մի փոքր ուշացումով ուղղակի այդ շնորհակալությունը չէի կարող չասել։ Արաքս ուրես։ Արաքսիս է մոռացեք։ Վերջ աղջիկը ինչպես միշտ։ Պատկերացրեք երեք գիշեր նոր մեկ նոր տարածքների կոպիները բերեն հաստրելատեղ։ Արաքս ջան, շնորհակալ եմ, որ իմ կողքն ես, շատ սիրում եմ քեզ, ապրես։ Միակ մեկ շորերը նայեք, էլի ժողովուրդ ջան, այս շորերի հեղինակը Արաքսն է։ Շնորհակալ եմ քեզ այս ամեն ինչի համար,